մտածում եմ նախապես պիտի զգուշացնեի գրեի ձեզ իրեններ բաց ճարեցի եթե դիցք սխասենք միթեվ հավաքվեց բար երեկո բար երեկո բոլորի ձերեններ Շատ սիրում եմ բոլորիդ։ Էլի Աստված օրնի բոլորիդ։ Շատ բարի, շատ բարի երեկո, սիրելիներ։ Նստած եմ մեր այգում։ Եթե լսում եք ձայները, շատ հաճելի միջավայր է, այստեղ շատ լավ բուսել ունեմ խաղողներս երևում է, չէ? Հա։ Ասեցի մի փոքր խաղաղության մեջ միասին մտորենք։ Ասեմ, տեղի կասեմ ձեզ, որ այս պայն շատ խաղաղ է մեզ մոտ։ Պեր զինվորները ամուր կաննած են, իրանց ցավը տանեմ։ Եվ մեր զինվորների հետ միասին այսօր մեր գյուղի երիտասարդները ամեն ամեն ինչում կանգնած են մեր քաջարի բանակի կողքին շատ ու շատ ցորձեր կան անվադողեր են շատ ստանում տարբեր տեղերից հայաստանի տարբեր տեղերից արձագանքում են այդ անվադողերը մեզ փչացված փչացած անպետք անվադողերը մենք այդտեղ կարողանում ենք օգտագործենք շատ կարևոր բարիկադների կառուցման եւ այլ եւ այլ տարբեր աշխատանքների մեջ Շատ խաղաղ է Երեկոն, Գոռջան, հա, շատ ուրախ եմ որ միացինենք Ռոմանո Պետրոսյան միացավ, Ջավահիրը, Սեդան Մերգրիգորյան։ Բոլորիդ այսեն ցանոնները կարդում եմ, բարի բարի Երեկո, Ջավահիր ջան։ Ուրախությամբ սիրտս լցվում ա։ ը Դուք ինձ եք շատ սիրում, շատ լավ, ես բոլորին շատ սիրում եմ։ Գրկում եմ, համբուրում եմ, այսպես սեղմում եմ կրծքից եւ ուզում եմ, որ մենք այսօր շատ կարեւոր բաների մասին մտածում ունենանք։ Եվ այս վերջերս մի սարկավագի այդ զրուցելու ժամանակ սարկավագը ասեց, Տեր Ջոն, մեր ժողովրդին ասա, որ անպայման տարածեն, ոչ թե որ չես ասում, չեն պատկերացնում որքի տարածեն հիմա այս ինտերնետային ըմ իրականությունը այս հարթակը, այնտիսի հարթակը, որ պիտի շատ քած գիտակցենք, որ այդ տարածված լինելու հավանականությունը է, ստեղծում ոհկեվոր անվտանգության մեր սիրելի քույրերի եւ եղբայրների համար, որտեղ ճշմարտության լույսը, որ աստվածային լույսն է, աստու ճշմարտությունն է։ Այդ ճշմարտության լույսի ներքո քննած բոլոր ուրեմն գործերը մենք կարող ենք ավելի ճշմարիտ ճեվով տեսնել։ Լույսի արկայության դեպքում մեր աչքերը սկսում են ճիշտ աշխատել։ Որը մեր աչքերը ցույց չեն տալիս, երբ որ լույսը չկա։ Լույսի բացակայության դեպքում մեր աչքերը չեն կարողանում մենք չեն կարողանում օգտագործել որպես տեսողության օրգան իրենք չեն կարողանում цаռել ուրեմն լյուսի արկայության παραգայում է որ մեր աչքերը կարողանում են տեսնել այս իսկ նկատառումով է որ զուգահեռաբար պիտի ասենք եթե մարդը ունեցավ ուրեմն հոգևոր աչք այդ հոգեոր աճքը տեսնելու համար իրեն անհրաժեշտ է աստվածային լույսը, աստվածային ճշմարտությունը։ Եվ այդ ճշմարտության մասին մտորումներն են, որ անպայման մեզ բերում են այս մեր զրույցներին, մեր մտերմիկ զրույցներին։ Ես այսօր ուզում եմ խոսեմ սիրելներ ձեզ հետ, եթե հարցեր կլինեն ընթացքում, կարող եք գրել uzum khosel esor kusaktsyunneri masin. Te inch gortsaruyt en irakanasnum kusaktsyunnere, inch hoghi vra en steghtsel, inch irakanutyune vor aisor mer arach unenq yev inch e spasvum es. Nachgang kuysparits vor grabarun nishanakum e kog ուրեմն այս կույս այն կույս նշանակում է այս կողմ այն կողմ եւ կուսակից նշանակում է կողմնակից ուրեմն մարդիկ ովքեր որ ինչ որ հարցերի շուրջ իրար հետ ունենում են միաբանություն եւ կողմնակից են լինում ինչ-ինչ հարցերի -ինչ շուրջ Եվ, եւ երբ որ Մարդկության ամբողջ պատմության մեջ մենք նայում ենք ու տեսնում ենք, որ Եմ, հասարակության մեջ շատ ներքին կառկավորման, ներքին բարոական արժեքների եւ շատ ու շատ խնդիրների արձագանքման, դատավորական, արթարության պահպանման եւ այլ եւ այլ եւ այլ այդ բոլոր խնդիրները Բոլոր ժամանակներում առավելաբար ուրեմն անցած է եղել հոգևոր սпасավորների սոսերին։ Եվ մարդկության զարգացման հետ միասին առաջ եկավ մի շարժում, որը կոչվում է սեկուլյար շարժում։ Ա, Եթե այսօրվա արդի հայերենով ասելու լինենք, դա կկոչվի ուրեմն ապա եկեղեցական շարժում, այսինքն հակաեկեղեցական շարժում։ հոգևոր դասին ունեցած բոլոր այն բնական գործառույթները, որ ուներ հոգևոր դասը, սեկուլյար շարժումները եկան, ուրեմն ապա կենտրոնանցնելու, ապա հոգևոր դառննելու մեր կյանքը։ Սրանից մարդկությունը շատ ու շատ բաներում շահեց։ Բայց կան շատ ու շատ խնդիրներ, որ այդ խնդիրներին հիմա պիտի անդրադառնանք։ Եվ այդ խնդիրներից հիմնական խնդիրը նա է, որ երբ որ տեղի ունեցավ, ուրեմն տնտեսական հեղափոխությունը, մանուֆակտուրայի, այսինքն արտունաբերական հեղափոխությունը, երբ որ զեվավորվեցին բանվոր դասակարգը, Երբ որ սկսեցին աշխատել գործարաններ, տեխնոլոգիաներ զարգացավ, մարդիկ սկսեցին դառնալ massy gate, այսինքն ինչ որ մի mass-ի պատասխանատվությունը վերցրեցին, որ ինչ որ մի mass պիտի կարողանան ուրեմն գործառույթ իրականացնել։ Եվ այս պիսով ստեղծվեցին ուրեմն արհեստակցական միություններ, որովհետև բանվորների շրջանում շատ-շատ վտանգավոր չարաշահումներ է տեղի ունենում եւ այդ չարաշահումներին արձագանքելու համար հասարակության ուրեմն ներքին պահանջները բարձրացնելու համար ստեղծեցին այդ արհեստակցական միությունները։ Այդ արհեստակցական իդեպ, այդ արհեստակցական միություններից մեկը նաեւ մասոնական շարժումն է, որ ուրեմն քարտաշներ էին իրանք, այդ քարտաշների միությունն է այս արհեստակցական, ուրեմն, շարժումները վերաճեցին եվրոպական իրականության մեջ եւ դարձան ա, կուսակիցների Օրաքսե Խաչատրյան, բարի երեկո, բարի երեկո։ Բոլորիդ որ չեմ արձագանքում, բարի երեկոներ չեմ ասում, մի մտածեք, որ չեմ նկատում։ Բոլորիդ նկատում եմ շատ շատ սիրում եմ ձեզ որ այս մերմիկ զրույցին բrնակվել ենք եթե հարցեր կունակ ընթացքում կարող եք հանգան դարնանք հարցերին եւ ես պես ստացվեց այնպես որ այդ արհեստակցական միությունների հողի վրա ստեղծվեցին ուրեմն կուսակցություններ եւ քանի որ ամբողջ աշխարհում ընդունված էր որ հասարակության մեջ ավելի բարձր տեղ են զբաղեցնում մարտիկ ովքեր որ գաղափարական մարտիկեր են, այսինքն գաղափարի կրողներ են, ստացվեց այնպես որ այդ շարժումները, այդ կուսակից մարդկանց առաջնորդությունը պիտի տեղի ունենար գաղափարի շուրջ։ Այսինքն շարժիչը, ոկոմոտիվը գաղափարն է մարդիկ դնում էին իրंचं արջև գաղაფար եւ այդ գաղაფարին հասնելու համար և, սկսում էին մտածել եւ խոսել այդ մասին եւ առաջ եկավ ուրեմն գաղაფարի խոսությունը գաղაფար բարի մասին ուզում եմ մի փոքր խոսեմ ես այդ բար երեկո աննա իգիտեմ հունանյան ելերի հա աննա հուն բարի երեկո անուշ ղազարյան անուշ ջան քեզ էլ բարի երեկո հա շատ լավ Էդգար Օհանյանն էլ միացավ մեզ շատ-շատ մարդիկ են միանում հետո շատ է նայում են ասում են այս ի՞նչ է խոսում էս այս տերտեն էս ի՞նչ է խոսում շատերը նորից դուրս են գալիս հերանվում են մեզանից բայց ոչինչ այն ովքերով որ հավաքված ենք եւ հետաքրքում ա մեզ թեման շարունակենք այս թեման եւ ասեմ ձեզ շատ հետաքրքիր մի բան որ և, ամբողջ ժամանակներում այդ գաղափարի շուրջը հավակված մարտի քայմիջալուծ գաղափար բարի մասին որ պիտի ասեի, չի ասեցի իմ կարծիքով լեզվաբանների հետ մի քիչ խնդիր եմ ունենում ես բառերի բացատրության մեջ բայց ուրեմն մարտիկ են ովքեր որ գախտնիկին փարված են այսինքն գաղափար կարծում եմ որ դրանք այն մարտիկեն այդ գաղապարը կարողներ այն մարտիկեն ովքեր որ որևէ գախտնիկի փարված են կպած են ուզում են այդ այդ գախտնիկի բացահայտման մեջ լինեն եւ որևէ ժամանակում մարդկությունը ից ամբողջ էվոլյուցիայի ընթացքում իր աճման ընթացքում շատ տարբեր հանգրվաններով եկավ հասավ այդ արթունաբերական Ուրեմն հեղափոխությանը եւ այդ արտահայտաբերական հեղափոխության ամբողջ դրամա բանությունը ելեց նրան, որ մարտիկ կրոնական որևէ պատկերացում սկսեցին շատ ուրեմն բացահայտ ձևով մերժել սեփական կյանքից։ են, է, Սա ինչի համար տեղի ունեցավ։ Սա տեղի ուննու մի բանի համար, որովհետեւ ցավոք այս մասին ավելի խոսք է գնում շատ տարբեր տեղերում եւ կաթոլիկ եկեղեցին ինքը ընդունել է այն բոլոր ուրեմն ժամանակներում կատարած են բոլոր գործերը, որ տեր են դ դեր ներդարձել։ Եվ այդ քննադատության ամբողջ իմաստն իմ եւ նպատակը որն է եղել, որ մի տեսակ քրոնիկան իշխանության կողմից նկատվել է դիկտատուրա։ Այսինքն ինչ որ ձևով գաղափարների մտածումների, թելադրանք եւ պարտադրանք եւ այս նկատառումով է որ ուրեմն շատ մի տեսակ կուտակված զսպանակի էֆեկտի նման, հա, հասարակության մեջ մտնոլորտ էր ձևավորվել։ Այսինքն, զսպանակ ինչպես է, սեղմում է, սեղում է, բայց նա իր ներսում անընդհատ ուժ ունի հատադարձելու եւ երբ որ մի փոքր այդ սեղմողը մի փոքր ուրեմն թուլացնում է անմիջապես ուրեմն զսպանակը սկսում է արձագանքել դրան եւ շատ տարերային ձեւով է սկսում արձագանքել նույն բանը տեղի ունեցավ ուրեմն կաթոլիկ իրականության մեջ եվրոպական իրականության մեջ այդ ժամանակ մեր հայ ժողովրդի զավակներից էլ կային այդ եվրոպայում տեղի ունեցող այդ գործընթացների մասնակից անմիջապես, անմիջական մասնակիցներ եւ տարբեր մտածումներ, ֆիլիսոփական, գաղափարներ, տարբեր սոցիալական, սոցիալիստական, կապիտալիստական եւ այլ եւ այլ այդ ամբողջ այդ բովի մեջ ձևավորվում էր ուրեմն գաղափարները եւ մարտիկ խոսում էին այդ գաղափարների մասին եւ գաղարփարախոսությունը սկսում էր առաջնորդել մարտկանց։ Այդ ամենի ամբողջ նպատակը հետեւալն էր։ Այն ճշմարտությունը, որ դարերով վկայել է Քրիստոս՝ իդե գերծու միջոցով, այդ բոլոր ճշմարտությունները մարտիկ սանկանում էին դնել մի կոմասեն մի խանգարեք մեզ մենք կգտնենք ճանապարհը թե ինչպես պիտի շարժվենք չենք ուզում ձեր խորուրդնել չենք ուզում չենք ուզում լսենք ինչ չեք ուզում ասեք մի խանգարեք ներկանքը այդ զսպանակի բաց թողման էֆեկտներ որ սկսեց մարդկությունը հիշել որ գիտես դու ճնշել ես ինձ եկ եկեղեցի ի՞չ ես թողել որ գիտությունը զարգանա եւ այլ եւ այլ ի միջալույց այս տեսակ մեղադրանքներով որ հայոց եկեղեցուն են ասում Այդ մի քիչ ծիծաղել էլ ալինում, որ եթե ասեմ սիրելիներ, այդ մեծadrankը կաթոլիկ եկեղեցուն ասեք, մեզ մի ասեք այդ մեծadrankը։ Բայց ինչու՞ տեր հայր, ասում, որովհետև կաթոլիկ եկեղեցին այո, հնարավոր է, որ ա, ամբողջ ընթացքին ինչ որ ձևով նոր գաղափարներ ունենալու, նոր դիտություն զարգացնելու, ամբողջ այդ գործընթացին ինչ որ սատանական իրականություն վերագրելով ինչով architect-ները հանդիսացել, բայց մի՛ մոռացեք, որ մեր բոլոր վանկերը համալսարան են եղել։ Մենք ընդհակառակը գիտություն զարգացնելու համար ենք շատ մեծ կարևորություն տվել այդ առանձնակի կանքով ապրող մարդկանց միջավայրը։ Որովհետև այնտեղ մարդը կարողանա իրապես մտածել եւ շատ ու շատ խնդիրներ աստղագիտության, մաթեմատիկայի, բժշկության եւ այլ եւ այլ ոլորտներում շատ փայլուն արդյունքները արցանածել հայոց եկեղեցի։ Այսինքն այն նույն հարաբերությունը, որ կար կրոնական, այսպես ասենք, պատկերացումների կրոնական կազմակերպության, հա, եթե թող կոպիդ ճհնջի բառը։ Եվ ուրեմն աշխարհի իշխանության մեջ այդ հարաբերությունները նույնը չէր Եվրոպայում եւ եվ նույնը չի եղել մեր մոտ Հայաստանում հայ իրականության մեջ։ Էս պիսով Եկանք հասանք 21-րդ դար։ Եկանք հասանք մի տեղ, որտեղ որ այլևս բոլորը նույն գաղափարը ունեն։ Այլևս չկա հասարակության մեջ այնտեն շատ խիստ գաղափարական մարտիկ, որ իրանք ինչ որ թաزا բամ պիտի հորինեն, մեզ առաջարկեն ու այդ գաղափարի շուրջ ինչ որ պիտի շարժվենք, հավաքվենք եւ ամեն ինչ անենք։ Ներեցում մի հարցի նման բան կար համարյա նույն ձևով մեր հայոց դպրոցի ծրագրերի հետ են խաղում։ Հա, այդ այդ հարցերին կանրադառնանք Աննա ջան։ Այո, գլադզորի համասարանը ճիշտ է, ծովիներ համասարանը։ Այսինքն մեր եկեղեցին երբեք ու երբեք չի պայքարել, որ դիտությունը չզարգանա։ Անթակարակը որ դիտությունը զարգանա։ Հիմա վերադառնալով 21-րդ դարի մտածումներին ինչ է ստացվում այն գործառույթը որ դարերի ընթացքում կուսակցությունները պետությունների մեջ իրականացրել են քաղաքական գործընթաց այս օրերին մենք տեսնում ենք մեր կյանքի մեջ ռեալության մեջ որ Ա, այդ ինստիտուցիոնալ այդ կառույցը կուսակցություն ասածը այլևս սփռել է իրեն եւ չի կարողանում արձագանքել նույնությամբ այն բոլոր խնդիրներին, որ կա հասարակության մեջ որովհետեւ այսօր չկա այնպիսի միմարտ, որ ինքը շատ խիստ տարբերվի գաղափարով որևէ մեկից եւ գաղափարախոսությունը այլևս չի կարող դառնալ ոկոմոտիվ, չի կարող դառնալ առաջնորդ ուղ Եվ այդ գաղափարի շուրջ մարտիկ խավակվեն, գնան եւ այլ եւ այլ։ Մեր հայկական իրականության մեջ ի՞նչ գաղափարներ պիտի ունենանք։ Շատ պարս, Արցախի խնդիր, սահմանների անվտանգություն, սանից ən կոմիչ գաղափարապետնես։ Տնտեսական բարեկեցիկ կյանք, Սփյուռքի հետ ճիշտ համագործակցություն, հայրենադարձության ապահովում հա մateri երկու ձերքի materi-ի վրա ընդհանմեն կարող ենք հաշվել բոլոր այն խնդիրները, այն գաղափարները, որոնց շուրջ պի, պիտի լծված լինենք մենք բոլորս։ Բայց այնինչ մենք հայերս այդքան հմտություն ենք ձևավորել այդ նույն մի քանի բանի մասին խոսել 21 տարբեր եւ 22 կամ, չգիտեմ, քանի կուսակցություն են ունենք հիմա։ Այդքան տարբեր տեսանկյուններից այդքան տարբեր մոտեցումներով ինչի նպատակը ո՞րն է սրա հա. այսօրվա մեր խոսակց ion ուրեմն խորագրային վերնագիրը հետեւյալն է կուսակցությունները բաժանում են մարդկանց կուսակցությունները չեն միավորում Այո, Արմինե Հարությունյան, համաձայն եմ։ Աخر քուսակցուններն ավելի ճիշտ կլինի ասել, պարակտում են քան միավորը։ Տեսակ մեր զրույցի ընթացքում դուք եկաք այդ եզրահանգման, որ եթե մենք այսօր ունենք մատերի վրա հաշված խնդիրներ, գաղափարներ, որոնց պիտի, որոնց շուրջ պիտի միավորվենք, որոնց շուրջ պիտի, միավորվ պիտի մեր բոլոր մտածումները կենտրոնանցնենք Այդքան տարբեր տարատեսակ նույն հարցի շուրջ, այսքան մտածումները ո՞ւմ են պետք, ինչի համար են սրանք։ Ուրեմն իրեններ։ Եկել է ժամը եւ մենք հայրս, մեր կյանքով, իրական կյանքով, չէ, ուզում հպարտացնելու համար ça ասել, որ գիտեք, այն փուչ հպարտացող հայրին չեմ սիրում, որ առաջինը մենք ենք քրիստոնեությունը ընդունել, մենք, մենք, մենք այսպեսին ենք, մենք, մենք սենց, չէ, այդ թողեք, խնդրում եմ, թողեք դա։ հաստացս ինչին է վերաբերում այո եկել է մենք կյանքով այսքան բազմադարյա իմաստությունը մեր արիան մեջ ունենալով աստծուն մեր կյանքից ներս ունենալով աստվածաշունչ մատյանը ուսումնասիրելով մենք տեսնում ենք որ բոլոր դարերում աստծուց եկած ճշմարտությունը եւ իմաստությունը չի կարող փոխարինվել որևէ բանով ուղղակի չի կարող փոխարինվել ինձ շատ սիրելի Քրիստոսյան հայր այս մասին շատ խորը մտածում ունեմ եւ այս այս զրույցին այս անկեղծ մտերմիկ զրույցին շատ երկար եմ պատրաստվել թե դեմ ը գկիսվեք, կտարածեք ինչ կլինի, ո՞նց կլինի, չգիտեմ։ Ինձ համար կարևորը որ այն ինչ որ սրտից մեջ դնում աստված, այն ինչ որ որ աստվածաշունչ մատյանը քարթալու ժամանակ աստված ինչ ցույց է տալիս, այսօրվա մեր իրավիճակը, հա, դրա մասին չեմ կարող ձեզ հետ չկիսվել։ Չեմ կարող ձեզ հետ չկիսվել, չեմ կարող ձեզ չասել, որ մտածում ունեցանք մեր աղոթների մեջ, մեր կյանքի մեջ պատասխանը ստացանք աստծուց որ այլևս սպառել է իրեն կուսակցություն ասած ինստիտուտը։ Ամբողջ աշխարը վկայում է այդ մասին։ Իրենց բարքերով, իրենց կենցաղով, իրենք տեսնում են, որ այո, հնարավոր է լավ պետություն ստեղծել, լավ հասնել, չգիտեմ, տնտեսական լավ հաջողությունների հասնել, ստեղ ընդդեղ, էսինչ, էսինչ, էսինչ բաները գրանցել, էսի ցուսանիշները, կոռուպցիա վերացնել, էս անել, են անել։ Այո, կարելի է հասնել դրան, այո, հասանք հետո։ Կյանքի վորակը չփոխվեց վկայում են մարտի, կյանքի որակը չփոխվեց, չնվազեցին ինքնասպանությունների քանակը։ չնվազեցին ապերջանիկ մարտած քանակը։ Որտեւ մարդուն երջանկություն վերելու համար նյութը շատ փոքր բան է, աննշան բան է, նյութը չի կարող մարդուն երջանգացնել։ Տեսեք, Բոլոր կուսակցությունների գաղափարախոսության մեջ, այսինքն այդ գաղափարի մասին խոսելու մեջ, դրախտի հիշողությունն է արտնանցում բոլոր մարդկանց մեջ։ Որ դուք մեզ ընտրեք, մենք էս կանենք, այն կանենք, այն կանենք, էսսենս կանենք, էս մենք էս ERP-ն, ESMP-ս կանենք։ એમ անենք, որ դրախտի կվերացենք մեր երկիրը։ Այսինքն, այն նույն դրախտի հիշողությունը, որ ամեն մեկից մեջ նստած է, որը դարերով քարոզել է եկեղեցին որը որ երկնային իրականություն է, որ ոչ թե երկրային իրականություն է։ Մարտիկ շատ նուրբ ճեվով դա ուզում են երկրային իրականություն որպես մեզ հрамցնեն ու մենք դա ընդունենք որպես ճշմարտություն։ Նյութը անցողիկ է, սիրելիներ։ Ի՞նչ կարող նյութը մեզ որով է բարորություն ել։ Ի՞նչ կարող։ Չունի այդ հնարավորությունը։ Եվ տեսեք ինչպես է վերաբերվում որևէ կուսակցություն այստեղ խտրություն չկա ինձ համար ես չեմ բաժանում որ սպիտակների որ սևերի ինձ համար կա մեկ կուսակցություն եւ այդ կուսակցության անունն է հայ ժողովուրդ հայ ժողովուրդ եւ այդ կուսակցության շահերին պիտի ծկեն բոլորը Եվ այդ կուսակցության ամբողջ ներքին տրամաբանությունը, ազգային ինքնության ամբողջ ներքին տրամաբանությունը պիտի վերլինի որևէ տեսակի պատկերացումից, որևէ մեկի փոքր գլխում ցակած որևէ գաղափարից։ Եթե մենք այսպես չվարվեինք, չի ստացվելու։ Եվ այդ ամենին չէ, եթե միտված չեղավ ավելի մի բարձր արժեքի Ոչինչ չի ստացվելու։ Փորձեք։ Այս անգամ էլ փորձեք։ 2000 տարի աննույն բանը ասում ենք ձեզ։ Նույն բաներն ենք ասում, ուրիշ ոչ մի բան չենք ավելացրել։ Ասենք եթե մարդու մեջ ցգտումը չեղավ, երկընկի արխայության, երկընկի թակավորության, երկընկի հայրենիքի, այդ տեսակ մարդը չի կարողանալու արժևորի երկրի վրա ունեցած իր հայրենիքը։ Ուրեմն երևութական հայրենիքը արժևորելու համար մարդը պիտի կարողանա հասկանա որ կա երկընքի հայրենիք։ Երկընքի հայրենիքի արժևորման, երկընքի հայրենիքի ցգտումի իրականությունից է բխում երկրի վրա ունեցած հայրենիքի բարոորությունը։ Թե չէ ինքննա նպատակ է, ասենք թե լավ ամեն ինչ լավ եղավ, լավ գեղեցիկ տներ եւ այլ եւ այլ ամեքս մեր բարեկեցիկ կյանքը ապրեցինք։ Չէ որ կա մի հատ ճշմարտություն, որ այդ ճշմարտության առաջ որևէ մեկը չի կարող խոսել։ Դա զրոացման ճշմարտությունն է, որի անունն է մահ։ Եվ գալիս է զրոязնում է ամենքի մտածումներն ու ամենքի գործած գործերը։ Որեն Լենինը, ուրեն Ստալինը, հիշեք ավակսերունդը թողիշի, ինչ սարսափի մեջ էին, վայ Ստալինը, ուր է Ստալինը։ Ստալինի դասերը ուր են զրոացել են զրոացել Ուրեմ են ուրեմն շատ կարևոր է հիշել որ անցողիկ արժեքների վրա կենտրոնացած մարթը պիտի կորցնի զգացողությունը թանկագին արժեք ունեցողի նկատմամբ հետաքրքրությունը թանկագին արժեք ունեցողի նկատմամբ եւ ներեգություն ինչը գրված վեներանը գրել մեզ ագահությունը եւ գොරոզությունը մեր միջից պետք է դուրսանենք միմյանց լավ վերաբերվենք այո այո վեներա համաձայն եմ շատ շատ շատ, շատ բաներ կան այս մասին խոսելու թե ինչպես պիտի հասնենք դրան հա դիմա տեսեք Մենք շատ կարևոր մի բան կա, այսօր ամեն մեկը խոսում է անալիզի անում մեր ընդհանուր կյանքից, մեր ընդհանուր վիճակից, շատ հետաքրքրություններ է կատարվում եւ այլ եւ այլ, բայց մի բան այսպես անենք, այս մյուսը այնպես անենք եւ այլ եւ այլ։ Այո, այդ բոլոր քննությունները շատ կարևոր են, բայց ամենակարևորը դեղամիջոցն է։ Եթե մարդը գալիս է հիվանդանոց, մարդուն ուսումնասիրում են, տեսնում են հիվանդությունը ի՞նչն է ինչն է խախտված իրեն mod եւ հմուտ բժիշկը այդ ամբողջ անալիզների հիման վրա դեղամիջոց է նշանակում այս ամեն խոսակցունները մեր փուճ կլինեն եթե մենք դեղամիջոց չնշանակենք եթե ես հիմա պատասխանները չունենամ ձեզ ասելու բա ինչ անենք ես ես մասին ուրեմն չպիտի խոսեմ որովհետեւ ես խնդիր լուծող եմ ես հարցեր առաջադրող չեմ օրակարքներ կեղծ մտածող չեմ ես Կամ ընդհանրապես որևէ օրակարգ, որը կապչունի իրականության հետ։ Ես խնդիր տեսնող եւ խնդիրը լուծող եմ։ Եվ ուզում եմ, որ մենք միասին լինենք։ Հիշում եք, ասել եմ միասնական ներ ձեր ցավը տանեմ։ Միասին բառը ի՞նչ է նշանակում։ Միատեղ սնվածներ, սմբողներ։ Մենք վաղը սուր պատարիքի են գնալու։ Գնալու ենք մեր ծիրոց սուր սեղանից ծնվենք, մեր ծիրոց սուր արյունն ու մարմինը ճաշակենք։ Եվ այդ միասին սնباح դինելով այդ ծուր սեղանից, մեր միասնական աղօթքով, մեր միախորուրդ դինելով, նույն բանի մասին, նույն ձևով մտածելով, մեր աղօթքերը նույնական դարձնելով եւ անկեղծ սրտով մեր ական կյանքի մեջ աստուն ունենալով, մեր սիրտը փոխելով, մեր միտքը փոխելով Ապաշխարություն բառը հունարեն նշանակում է մետանոյա, որ նշանակում է փոփոխություն մտքի մեջ։ Այս ամբողջ զրույցը ինչի համար է մեր։ Ապաշխարության համար է, որ մենք կարողանանք մեր միտքը փոխենք, մենք հասկանանք վերջի վերջո որ մեր եկեղեցին, մեր եկեղեցին նախ եւ առաջ Քրիստոսի եկեղեցին է։ Նախ եւ առաջ եկեղեցին ղործարույթ ունի հոգեփրկչական։ Այո, եկեղեցու գործառույթի մեջ մտնում է նաև սոցիալական, բժշկական, ազգապահպանման, այո, շատ տարբեր խնդիրներ։ Բայց այսօր վերցնել հայոց եկեղեցին դարձնել միայն ազգապահպանման խնդիրներով զբաղվող կառույց նշանակում է նսե մասնել հայոց եկեղեցու ամբողջ առաքինության դերը։ Հայոց եկեղեցին այսօր մտածում ունի իր սիրասուն զավակների հոգու փրկության, ճանապարի մեջ լինելու, այդ ճանապարի մեջ կերակրելու, այդ ճանապարով քայլելնելու շատ կարևոր գործառույթ ունի։ Դրանից են բխում ազգապահպանությունը, դրանից է բխում հայրենասիրած բոլոր դրսևորումները։ Եթե մենք աստվածպաշտության եւ եկեղեցու ներքին դրամաբանության գործելակերպի խորութի մեջ եթե կառում ենք նույն ճեով չենք վերաբերվում կնշանակի ուրեմն քնդիր ունենք որևէ ժամանակում որևէ աշկ ովոր որ փորձել է քրիստոսի եկեղեցին ծառայել իր քաղաքական շահերի համար իր որևէ ազգային խնդիրները լուծելու համար բոլորը ցախողվել են այդ թվում մենք հայերս մեծ բոլոր մտածումները պիտի ծառայեն եկեղեցուն, ոչ թե պիտի մենք եկեղեցուն ծառայենք մեր մտածումներին։ Հա շատ կարևոր, հա շատ կարևոր yezragits e, որ այս yezragits-ը չպիտի հատենք մենք։ Տեսեք, այսօր անկախ ամեն ինչից, ինչ որ ազգապահպանության խնդիրների շուրջ հարցեր ենք զգում, որ մեզ անհանգստացնում են։ Հա գոված դպրոցուն այդ ինչ որ ծրագրերի առարկաների եւալ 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 ես հարցերի շուրջ ես չեմ անդրադառնում ոչ միտեղ ոչ մի անգամ չեմ խոսում ես հարցերի շուրջ ինչու շատ կարեւոր մի բանի համար որովհետեւ նախ եւ առաջ ես ուզում եմ խոսեմ ապաշխարության մասին մարդու մտքի փոփոխության մասին դիդեք այսօր հեշտ է лоզուններով ասել փոխվեք Ձեր սիրտը փոխեք, այսպես չի չի, չի կարելի, պիտի փոխվեք։ Ինչ են ասում մենք, ասում են եղբայր, 2000 տարվա փորձ ունենք, մարդը ասելով չի փոխվում։ Այստեղ պիտի մարդ եւ աստված համագործակցություն տեղի ունենա։ Մարդun փոխողը աստված է։ Եթե աստված չփոխեց մարդու սիրտը, մարդու միտքը, եթե չլուսավորվեց մարդու միտքը, այդտեսակ մարդը չի կարող adekvat պահվածք ունենալ այս կամ այն հentrին հասարակության մեջ։ Ուրեմն խնդրում եմ ձեզ հիշեք, ցուսակցունները բաժանում են, ցուսակցունները պարակտում են, մասնատում են գաղապարը ընթանուր։ Իսկ եկեգեցին միավորում են։ Միասնական է դարձնում։ Հայես։ Պինդ մնացեք։ Աստված պահապան ամես։ Թող էս բարի երեկոն էս անուշ զայները, էս հանդարտությունը, էս խաղաղությունը ձեր սրտերում ուրախություն բերի։ Թող ուրախություն բերի ձեզ Քրիստոսին ճանաչելու այդ ջերմ իրականությունը եւ դուք իրապես անկեղծ կարողանաք ուրախանալ այն բոլոր партներներով, որ Աստված պարգեւում ա մեր ժողովրդին։ Ձեր բոլոր գրառումների համար շատ շնորհակալ եմ Վաղուց կարոտելեն կանկեղծ զրույցի Էմմա Մինասյան։ Այո, ես եմ, եմ Աստված օրմի Տաթևյան։ Ձեր անունները մի քիչ Այդա Մաթեվոսյան, ձեր աղոթներով։ Ուրեմն, խնդրում եմ դուք ձեր աղոթների մեջ հիշեք, որ մեր մտածումը հետեւյալնն է որ իրական միասնությունը, իրական միավորությունը աստու մեջ է միայն։ Միակ ուժը, միակ զորություն ունեցող իրականությունը, որ կա այս աշխարի վրա եւ դա իրական անսակարտ միությունն է, դա միայն աստու մեջ կարող է լինել։ Կարող եք չլսել, չվստահել իմ խոսքերին, նորից փորձել։ Դարերի ամբողջ փորձառությունը նորից չընդունել Նորից զրոից ուզենալ փորձել։ Շատ լավ, խնդրեմ, համեցեք։ Նորից փորձեք։ Սիրելի հայրեր, նորից փորձեք։ Բայց վստահ هستում եմ ձեզ։ Նորից ու նորից գալու եք այն ճշմարտությանը, որ 2000 եւ ավելի տարիներ եկեղեցին անդադար ասելով գալիս է։ Մի դրվակիշնեմ Աստվածաշնչից։ Երբ որ Հովսեփի եղբայրները ստրկության վաճառեցին Հովսեփին, դավաճանեցին, ուզում էին սپانեն, այսինքն երբ որ եղբայրների մեջ հակառակություն մտավ, երբ որ ատելություն մտավ, դրանից հետո Աստված իր ստեղծած ժողովրդին զրոյից, որ ժողովուրդ էր ստեղծել, իր ստեղծած ժողովրդին մատնեց ստրկության։ Նույն ձևով եւ մենք, որևիցե Միհայ Մյուսի նկատմամբ եթե նենգություն, ճարություն, հակառակություն ունեցավ, մեզ աստված մատնելուա մտքի ստրկության, եւ մենք ստրուկ ենք լինելու։ Ռուսի մոտ, եվրոպացու մոտ, սրա մոտ, նրա մոտ։ Ես չեմ հասկանում, այս մոլուծքը, այս ձգտումը, եվրոպայի ձգտումը, ի՞նչ ի՞նչն խնդիր է խնդիրը։ Ինչի համար ենք մենք ձգտում Եվրոպա, ինչի ենք ուզում ինտեգրվենք Եվրոպական հասարակությանը։ Թող մեկը ինձ բացատրի, խնդրում եմ։ Մենք դրա կարիք չունենք։ Այդ նույն եվրոպական իրականությունը կարոցված է ամբողջությամբ քրիստոնեական, բարոյական արժեքների, քրիստոնեության վրա։ Մշակույթ, արվեստ, ճարտարապետություն, ամեն ինչ նույն քրիստոսը մենք էլ ունենք ինչի ենք գնում իր անձնոտ ժողովուրդ մեր մաշկի գույնը ուրիշ է մեր ապրելու տեղը ուրիշ է մենք լեռնեցի ենք մեր ներքին տրամաբանությունը ուրիշ է մեր ֆիզիոլոգիան ուրիշ է այն մարդկանցը ուրիշ է մենք չենք կարող անգլաց ու գերմանացու նման պետություն ունենանք իրանք սիրում են ամեն ինչ գծած օրենքների բանի մեջ Մերը չի ծածվի դա, մենք այդպիսի մարդիկ չենք։ Մենք ուզում ենք գնանք մետրո, այդ մետրոյի այն լուր սարքը, որ փակում է, որ պիտի կոպեկ գցես, որ բան, չէ, ուզում ենք գնանք այն աշխատողին, ասենք, խնդրենք թողի անցնենք այս անգամ փող չկամոթներս։ Էսա ուր մեր կեցվածքը, էսա մեր ողվածքը, մենք մարդու հետ շփման կարիք ունենք, մենք մարդ-մարդ հարաբերությունը շատ կարևորում ենք։ Մենք չենք կարա э այդ ու դին շատ խստակեցությամբ ապրենք ովքեր որ ուզում են գան հայ, հայաստանում այդպիսի պետություն ստեղծեն այդպիսի գաղափարներով ինտեգրեն հայաստանը դեպի եվրոպա եւ եվ այլ եւ այլ ցախողելու են մի փորձեք մի փորձեք տղեր ձեռցավ տանեմ մի փորձեք վնասելու եք մեր ժողովրդին գիտեք ինչի անման դա ոնց որ բերեն ը ինձ հիմա հակցնեն առաջին ու զենան հակցնեն առաջի դասանի մեած երեխայի, չգիտեմ, իջակ, որ պիտի սեպտեմբերի 1-ին գնամ դպրոց, ծաղիկների зерքը, սպայուսակը зерքես։ Այդ փոքր պիտիջակը թեվս չի մտնում նեչը, բայց ստիպեն ասեն, չե պիտի հակնես այդ պիտիջակը։ Եղբայր, չի ստացվում հակնել, իմ որով չի սա։ Իմ հակով չի։ Ուրեմն որպեզի կարողանանք ճիշտ կարավարենք մեր գործերը։ Պետք է ճանաչենք մեր ժողովրդին։ Եվ որպեզի ճանաչենք մեր ժողովրդին, պետք է սիրենք մեր ժողովրդին։ Եվ որպեզի սիրենք մեր ժողովրդին, պետք է ծարաենք մեր ժողովրդին։ Եվ որպեզի կարողանանք ծարաենք մեր ժողովրդին, պետք է կարողանանք խոնարհ միտք ունենալ։ Իսկ բոլոր գաղափարախոսները մենք հերոջի Հերուቺ մենք մի քիչ մի քիչ առաջ ենք վերջացել այդ edge-ը թեքել, չե? Ինչ էր ստացվել, անջրպետվել էին։ Իրանք ասում էին, հավատացենք, ամեն ինչ լավ կլինի։ Եվ մենք ավելի ինտելեկտուալ ենք, ավելի գահափարական ենք, և անջրպետ առաջացավ մարդ եւ իշխանություն հարաբերությունը սարսափելի ձեւի հերացավ իրարից։ Ինչի՞ց է գալիս խոնարհություն չունենալուց մարդը պիտի խոնարհ լինի, որ հասկանա, որ ես գնամ մտնեմ իմ ժողովրդի մեջ, իմ խնդիրները ներսից հասկանամ, ոչ թե ես առաջարկեմ գաղափար եւ այդ գաղափարով ամեն ինչ շարժվի առաջ։ Մեր ժողովրդից իմաստուն ոչ մեկը չեք կարա լինեք՝ տղերք։ Մեր ժողովուրդը շատ իմաստուն է։ իմ Աշադի՛ր, եկեք նստեք ծունկ-ծնգի եւ որ ասումա ծուր նստենք, շիտակ խոսանք հասկանանք ինչ պիտի անենք բարորություն բոլորից իրո՞ք վաղվա մեր օժնյալ գիրակի բոլորից թող երջանկություն ների լավ կասեք բոլորից շատ սիրում եմ ուզում եք տարածեք ուզում եք մի տարածեք դուք գիտեք լավ կասեք խաղաղություն